Այսօր ուսումնասիրելու ենք վաղաշնանային եւ ուշգարնանային ցրտահարությունները, եթերում աշխատում է Գագիկ Սուրենյանը, բարև ձեզ։ Ցրտահարությունները դասվում են վտանգավոր օթերևութաբանական երևույթների շարքին, մեծ վնաս են հասցնում գյուղատնտեսությանը։ Ցրտահարություն կոչվում է, երբ բույսերի վեգետացիայի շրջանում ցերեկային դրական ջերմաշճանից հետո երեկոյան եւ գիշերային ժամերին օդի ջերմաշճանը նվազում է 0-ից ցածր։ Ցրտահարությունները լինում են ուժգարնանային եւ վաղաշնանային։ Տարբերում են ցրտահարության 3 տեսակ. Ադվեկտիվ առաջանում է օդի սառը հոսանքների ներխուժման հետևանքով, ճառագայթային, երբ պարսկա գիշերներին երկրի մակերևույթի ուժեղ ճառագայթահարձակման հետևանքով հողի մակերևույթն արագ կորցնում է ցերեկը ստացած ջերմությունը եւ օդի ջերմաշճանը իջնում է 0-ից ցածր։ Խառը առաջանում է նախնական սառը օդի զանգվածների ներխուժման եւ հաջորդող գիշերվա պարսկա եղանակների հետևանքով։ Ցրտահարությունը նպաստում են անտիցիկլոնային եղանակները, պարզ երկինքը եւ երկրի մակերևույթից ջերմության ուժեղ ճառագայթումը։ Ցրտահարությունը ավելի ուժեղ է ռելեֆի ցածրադիր մասերում, որտեղ սառած օդը լեռնալանջերով հոսելով կուտակվում է միջլեռնային գոգավորությունների հատակում, առաջացնելով ցրտի լճակներ։ ՀՀ-ում հատկապես Արարատյան դաշտում ցրտահարությունների 80-ից 85% ունի խառը ցակում, այսինքն դրանք առաջանում են ցուրտ օթային զանգվածների ներխուժման եւ հաջորդ գիշերը օթի լրացուցիչ ճառագայթային սառեցման հետևանքով։ Ցրտահարության աստիճանը կախված է ռելեֆի ձևից, բույսերի զարգացման փուլից եւ բույսերի ցրտադիմացկունությունից։ Հայաստանի տարածքում ցրտահարություններից ամենախոցելի հատվածը Արարատյան դաշտն է։ Արարատյան դաշտում ցրտահարությունների հավանականությունը կազմում է 45-ից 50%։ Այստեղ ամենաուժ գարնանային ցրտահարությունները դիտվել են մայիսին, իսկ ամենավաղ աշնանային ցրտահարությունները սեպտեմբերի 27-ին։ Ցրտահարությունից ավելի շատ տուժում են գոգավորություններում աճող բույսերը, որտեղ դիտվում է սառը օդի լճացում։ Այդ գոգավորություններից են Մասրիկի, Վերինախուրյանի, Արարատյան, Սիսյանի միջլեռնային գոգավորությունները, իսկ հարթավայրերը երիզող թեք լանջերին, բարձունքների գագաթներին սառը օդի կուտակում չի լինում։ Խոտաբույսերը եւ վաղ գարնանային հացաբույսերը դիմանում են 7-ից 10 աստիճան կարճատև ցրտերին, սոյան 3-ից 4 աստիճան, եգիպտացորենը, կարտոֆիլը, կորեկը վնասվում է -2-ից -3 աստիճանում։ Ոչ դիմացկուն բույսերից լոբին, բրինձը, բանջարաբոստանային մշակաբույսերը վնասվում են 1-ից 1.5 աստիճան ցրտի պայմաններում։ Շատ շուտ վնասվում են հատկապես ծաղկած մրգատու ծառերը, որոնք ցրտահարվում են 0-ից -1 աստիճանում։ Լինում են նաեւ ձմեռային ցրտահարություններ, եւ ջերմաշճանն իջնում է գյուղատնտեսական մշակաբույսերում բույսերի դիմացկունության, հատկապես մրգատու ծառերի կրիտիկական ջերմաշճանից ցածր։ Ձմեռային ցրտահարություններն ավելի հաճախ տեղի են ունենում ձմռանսկզբին, երբ բույսերը հարմարված չեն ուժեղ ցրտերին։ 2002 թվականի դեկտեմբերի վերջին եղան աննախադեպ սառնամանիքներ ջերմաշճան Արարատյան դաշտի որոշ վայրերում, ինչավ մինչև -30-ից -32, եւ մրգատու ծառերը, չթաղված խաղողի այգիները գրեթե ամբողջությամբ ցրտահարվեցին։ Վաղաշնանային եւ ուշգարնանային ցրտահարության դեմ պայքարի ձևերն են՝ ծխածածկույթի ստեղծելը, կրակի կույտեր վառելով տաքացնելը եւ այլն։ Այդ միջոցներն ավելի արդյունավետ են ճառագայթային ցրտահարությունների ժամանակ։ Ամենատարածված եւ մատչելի եղանակը բուսական մնացորդներից այրելի կույտերի ստեղծումն ու ծխահարումն է։ ՀՀ-ում կատարվել են նաեւ փորձեր ծիրանի այգիները օդափոխիչներով եւ ուղաթիռներով պաշտպանելու համար։ Դրանք խառնում են մթնոլորտի գետնամեր շերտի սառը օդի շերտը, որը շատ ավելի արդյունավետ է։ Այսքանը վաղաշնանային և ուշգարնանային ցրտահարությունների մասին կհանդիպենք։